Ես Արա Հակոբյանն եմ, ազգային օրակարգ կուսակցության համահիմնադիր եւ խորհրդի նախագահ։ Այսօր իմ գործընկերների հետ միասին մենք անդրադառնալու ենք շատ քննարկվող եւ կարեւոր թեմայի Հայաստանում, դա Ստամբուլյան կոնվենցիայի հետ կապված զարգացումներն են։ Թվացյալ տպավորություն կա, որ Ստամբուլյան կոնվենցիան այսօր ոնց որ թե չի քննարկվում, առարկայական չի կամ ազգային ժողովի օրակարգում չի, բայց այնուամենայնիվ մեզ պետք է ասեմ, որ կառավարությունը, այսպես կոչված սողացող փորձեր է անում Ստամբուլյան կոնվենցիան, եթե ոչ ամբողջապես, ապա առանձին դրույթները հիմա անցկացնելու, մասնավորապես վերջերս ընտանիքում բռնության կանխարգելման օրենքում փորձ արվեց համապատասխան փոփոխությունները անել, որտեղ զուգընկեր հասկացություններ շրջանառվելու կասկածելի, որտեղ ապաստարանների մասին մոտեցումներ էին նոր դրսևորվում, եւ դա նշանակում է, որ կառավարությունը իր միտումից Ստամբուլյան կոնվենցիան ընդհանուր առմամբ վավերացնելու կամ առանձին վերցրած դրույթները ազգային օրենքներում անցկացնելու այդ մոտեցումը նա չի դադարացրել եւ շարունակում է փորձ է անում իրականացնել։ Հիմա վերհիշելով զարգացումները, որ միջազգային եւ եվրոպական Եվրոխորհրդի երկրների շրջանակում եղել է Ստամբուլյան կոնվենցիայի հետ, ասեմ հետեւյալը, որ 34 երկիր, ինչպես գիտեք, ստորագրել եւ վավերացրել են, 11 երկիր ստորագրել չեն վավերացրել, այդ թվում Հայաստանը, եւ 2 երկիր ոչ ստորագրել են, ոչ վավերացրել են։ Հիմա այն երկրներից, որոնք ստորագրել են, բայց չեն վավերացրել, շատ հետաքրքիր դեպք է եւ շատ հետաքրքիր մոտեցում է արտահայտվել եւ իրականացվել Բուլղարիայում։ Հիշեցնեմ, որ Բուլղարիան ինքը լինելով Եվրամիության երկիր, իր մոտ իրականացրել է մի քայլ, իրավական քայլ, որը կարծում ենք կարող է օրինակելի լինի։ Հիմա այս խոսքը կփոխանցեմ իմ գործընկերոջը, կուսակցության, ազգային օրակարգ կուսակցության համահիմնադիր, խորհրդի անդամ եւ գործադիր մարմնի անդամ Իգոր Զարգայանին։ Խնդրեմ, պարոն Զարգայան։ Շնորհակալություն, բարոյ։ Ես կուզեի ներկայացնել մեր հատուկ հյուրին Ալեքսանդր Սիմովին, նա Բուլղարիայի սոցիալիստական կուսակցության խոսնակն է, այդ այն կուսակցությունը, որը որ գիտի, թե ինչպես կարելի է կանխել Ստամբուլյան կոնվենցիայի ընդունումը Բուլղարիայում։ Եվ ինքը լրագրողել է, ձեր գոլեգանալ, ինձ թվում է շատ հետաքրքիր այսօր կուսակցություն կարող լինի եւ նպատակը այսօրվա այցելության երկուսն են։ Առաջինը ես արդեն ասացի եւ երկրորդը հնարավոր համագործակցության մասին է խոսալու մեր երկու կուսակցությունների միջև ընդհանուր հարցերի վերաբերյալ։ Ես խոսքը փոխանցեմ պարոն Սիմոնին։ Բարև ձեզ։ As a journalist myself, I'm very excited to be in front of the colleagues. I think that the situation in Armenia now is very much alike the situation in Bulgaria in 2018. Let me say a few words about the process of rejecting Istanbul Convention in Bulgaria. The Bulgarian society first heard about Istanbul Convention around 2016. But I don't think that then anybody in Bulgaria have read the convention. It was presented to us like an important document that fights domestic violence. And so many people said that the Istanbul Convention is an important document and it must be accepted in Bulgaria. Even our government even signed it.
մեր կառավարությունը նույնիսկ ստորագրեց դա, but didn't ratify. բայց չվավերացրեց։ Then in 2018, it came the matter of ratification of the convention. 2018-ին ի հայտ եկավ արդեն այդ կոնվենցիայի վավերացման խնդիրը։ So it was translated fully in Bulgarian language. Կոնվենցիան ամբողջովին թարգմանվեց բուլղարերեն, And people finally read the document in whole. եւ վերջապես մարդիկ ամբողջովին կարդացին տվյալ փաստաթուղթը։ And then the anger began. Դրանից հետո զայրույթ բարձրացավ։ Because 95% of the convention is all right. Որովհետեւ կոնվենցիայի 90%-ը ամբողջովին ընդունելի եւ նորմալ է։ But there is 5% of it that put in Bulgarian law judicial systems inconvenient terms. Բայց այդ 5%-ը մնացյալ բուլղարական ամբողջ իրավական համակարգը դնում է շատ անհարմար պայմանների տակ։ And the suspicion of Bulgarian society was that it's a way to put gender ideology in our society. Եվ ընկալումը բուլղարական հասարակությունում այն է, որ փորձ է կատարվում գենդերային գաղափարախոսությունը դնել մեր հասարակության մեջ։ So in Bulgaria there was a big protest about the convention. Բուլղարիայում շատ բողոքի մեծ ալիք բարձրացավ այդ կոնվենցիայի վերաբերյալ։ In one of the protests there were about 10,000 people Եվ բողոքի ցույցերից մեկի ժամանակ 10,000 մարդ հավաքվեց։ and they said we don't want the convention, we want a real debate about convention. Նրանք ասացին, մենք չենք ցանկանում կոնվենցիան, մենք ցանկանում ենք կոնվենցիայի վերաբերյալ իրական մի բանավեճ ծավալել։ Because our government too tried to do some sneaky moves to ratify the convention without real debate, without real discussion. Որովհետև մեր կառավարությունը նույնպես ցանկացավ որոշակի խորամանկ քայլեր ձեռնարկել վավերացնելու կոնվենցիան առանց իրական բանավեճ ծավալելու դրա մասին։ And one very interesting fact, most of the protesters against the Istanbul Convention was women. Եվ մի շատ հետաքրքիր փաստ ասեմ, Ստամբուլյան կոնվենցիայի դեմ բողոքողների մեծ մասը կանայք էին։ So it became clear that this document is not about preventing domestic violence. Եվ դարձավ ակնհայտ, որ այս փաստաթուղթը չի վերաբերում ընտանեկան բռնության կանխարգելմանը։ It's about injecting gender ideology in Bulgarian schools. Բայց գենդերային գաղափարախոսությունը բուլղարական դպրոցներում ներսերմանելու մասին է։ And in Bulgarian society. Եվ բուլղարական հասարակությունում ներսերմանելու մասին է։ Many people said that it contradicts our nation values. Շատ մարդիկ ասացին, որ այն հակասում է մեր ազգային արժեքներին։ So there was very heated debate in Bulgarian parliament Բուլղարիայի խորհրդարանում շատ թեժ բանավեճ տեղի ունեցավ about the convention. կոնվենցիայի վերաբերյալ։ And I'm proud to say that my party, Bulgarian Socialist Party, was the main speaker against the convention. Եվ ես ուրախ եմ ասել, որ իմ կուսակցությունը, Բուլղարիայի սոցիալիստական կուսակցությունը կոնվենցիայի դեմ հիմնական դրոշակակիրն էր։ In fact, it happened that when the debate started in Bulgaria, many people understood that it's a document with hidden agenda. Երբ որ արդեն այս բանավեճը կոնվենցիայի վերաբերյալ սկսվեց, շատ մարդիկ հասկացան, որ սա մի փաստաթուղթ է իր քողարկված օրակարգով։ The protest became more and more crowded. Եվ այս բողոքի ցույցերը ավելի ու ավելի շատ մարդաշատ դարձան։ Bulgarian Orthodox Church came with the position against the convention too. Բուլղարիայի ուղղափառ եկեղեցին իր դիրքորոշումը հայտնեց այս կոնվենցիայի դեմ։ And the ruling party finally was put to give the convention to the Supreme Court of Bulgaria. Եվ Բուլղարիայի իշխող կուսակցությունը ստիպված եղավ կոնվենցիան ներկայացնել Բուլղարիայի գերագույն դատարան։ And Supreme Court came with very wise decision. Եվ Բուլղարիայի գերագույն դատարանը մի շատ իմաստուն որոշում կայացրեց։ They said that this document contradicts our constitution, our main law. Համաձայն Բուլղարիայի գերագույն դատարանի որոշման այս կոնվենցիան հակասում է Բուլղարիայի սահմանադրությանը, այն է Բուլղարիայի մայր օրենքին։ And it's very important why it contradicts our Եվ constitution. շատ կարևոր է ինչու է դա հակասում մեր սահմանադրությանը։
In Bulgarian language, there is no word for gender. Բուլղարերեն լեզվում գենդեր բառի համարժեքը չկա։ So in the translation, it was translated with one very sneaky phrase like social sex. Եվ թարգմանաբար դա մի շատ, այսպես ասած, խաբուսի կամ խորաման եզուիթ էր օգտագործվել, մոտավորապես այսպիսի սոցիալական սեռ, which opens the door to very wide interpretation of this term. Որ այս եզուիթի բավականին ծավալու մեկնաբանությունների դուռ էր բացում։ And we can put in our laws term that we didn't have in our language. Եվ մենք չենք կարող մեր պետական օրենսդրության մեջ ներառվել եզուիտներ, որոնց համարժեքը մեր ազգային լեզվով գոյություն չունի։ So Supreme Court said that Istanbul Convention is no longer topic of debate. Գերագույն դատարանը ասաց, որ Ստամբուլյան կոնվենցիան այլևս բանավեճի առարկա չէ, and the Bulgarian society win this battle. Եվ բուլղարական հասարակությունը հաղթեց այս ճակատամարտում։ But it's very important to know one thing. Բայց կարևորը մի բան իմանալ։ It's a long battle. Սա երկար ճակատամարտ է։ Because it's something like a tango. 2 steps ahead, 1 steps back. Ես նման է տանգո բարի երկու քայլ առաջ, մի քայլ հետ։ Let me describe you the situation where my party was. As a Bulgarian Socialist Party, we are a member of one big European party, Party of the European Socialists. Որպես Բուլղարիայի սոցիալիստական կուսակցություն մենք հանդիսանում ենք եվրոպական կուսակցությունների մի մեծ ընտանիքի, եվրոպական սոցիալիստական կուսակցությունների դաշինքի անդամ։ And Party of the European Socialists is the main force behind the Istanbul Convention. Եվ եվրոպական սոցիալիստների կուսակցությունը Ստամբուլյան կոնվենցիայի ետևում կանգնած հիմնական կուսակցությունն է։ When we start our fight against the convention, երբ որ մենք սկսեցինք մեր պայքարը կոնվենցիայի դեմ, Party of European Socialists եվրոպական սոցիալիստների sent 4 delegations, 4 different delegations, 4 տարբեր պատվիրակություն ուղարկեց to check our ideology որպեսզի ստուգեր մեր գաղափարախոսությունը and to make us accept the document. Որը ստիպելնեց որպեսզի մենք ընդունենք այդ փաստաթուղթը։ We couldn't do that, of course. Իհարկե մենք դա չենք կարող անել։ Because in Bulgarian society, without any permission, որտեղ բուլղարական հասարակությունը started in other processes. Առանց բուլղարական հասարակության թույլատվությանը այլ գործընթացներ էին սկսվել։ For example, օրինակ, without any rule, without any order, without any decision, Bulgarian institutions in official documents started to write not mother and father of the child, but parent 1 and parent 2. Որովհետև առանց ինչ-որ հաստատությունների, գերատեսչությունների թույլատվության բուլղարական որոշ գերատեսչություններ պաշտոնական հաստատություններում սկսեցին գրել ոչ թե մայր կամ հայր, այլ ծնող 1, ծնող 2։ And thanks to the protests, thanks to the angry people, it stopped. Եվ շնորհիվ այդ բողոքի ցույցերի, շնորհիվ այդ բարկացած մարդկանց վերը նշված գործընթացը դադարեց։ But the pressure to accept this Istanbul Convention didn't stop. Սակայն ճնշումը ընդունելու Ստամբուլյան կոնվենցիան չդադարեց։ 10 days ago, European Parliament voted Եվրոպական խորհրդարանը քվեարկեց that every country in the European Union that didn't ratify the convention should do it. Եվրոպական խորհրդարանը որոշում ունեցել, որ Եվրոպական միության յուրաքանչյուր անդամ երկիր, որը չի վավերացրել Ստամբուլյան կոնվենցիան, պետք է դա անի։ So the debate started once again. Բանավեճը նորից սկսվեց, but this time all the parties and all the people are against the convention, so I think that this European effort will fail. Բայց տվյալ դեպքում բոլոր կուսակցություններն ու ամբողջ ժողովուրդը դեմ են այս կոնվենցիայի վավերացմանը եւ ես կարծում եմ որ այս անգամ Եվրամիությունը լանուն կտա։ I think the Bulgarian experience is important. Կարծում եմ որ բուլղարական փորձը կարևոր է because it shows the way how every party in every other country that fights the Istanbul Convention should do it.
որը ցույց է տալիս, թե յուրաքանչյուր երկիր, որը պայքարում է Ստամբուլյան կոնվենցիայի դեմ, ինչ պետք է անի։ We succeeded to unify many parties, many organizations, Մեզ հաջողվեց միավորել տարբեր կուսակցությունների եւ կազմակերպությունների, many activists, բազմաթիվ ակտիվիստների, the church, եկեղեցում, and we stopped this document. եւ մենք կանգնեցրեցինք այս փաստաթուղթը։ Because when we have to choose between some foreign rules and our nation values, we choose our nation values. Որովհետեւ երբ որ մենք ընտրության արժեվ ենք կանգնում ինչ որ օտար երկրականոնների կամ մեր արժեքների միջև, մենք ընտրում ենք մեր ազգային արժեքները։ So I wish for our Armenian colleagues to be strong in their fight. Եվ ես ցանկանում եմ, որպեսզի մեր հայ գործընկերները իրենց պայքարում լինեն հաստատակամ։ I'm glad that we made the first contact. Եվ ես շատ ուրախ եմ, որ մենք առաջին կապերը արդեն հաստատել ենք։ And I hope that our contacts will continue next year in Bulgaria. Եվ ես հուսով եմ, որ մեր կապերը կշարունակվեն հաջորդ տարի Բուլղարիայում։ And one more thing, Եվս մի բան, it was important for Bulgaria կարևոր է Բուլղարիայի համար, that our president որ մեր նախագահը took the side of the people. կանգնեց ժողովրդի կողքին։ He was on our side, Նա մեր կողմից էր, and it was a big part of our winning. եւ նա մեր հաղթանակի մի մեծ մասն էր։ Շնորհակալություն։ Չէ, եթե հարցեր կան։ Questions. Շնորհակալ եմ։ Ես երևի երկու շաբաթ առաջ Իլիանա Բալաբանովի հետ Բալաբանովա, նա Եվրոպայի խորհրդի փորձագետներից է, նաև Բուլղարիայի հասարակական կազմակերպություն ունի, որով որ փորձում են գնալ Ստամբուլյան կոնվենցիայի վավերացմանը։ This NGO is a supporter of ratification of Istanbul Convention. Զրույցում ասաց, որ երբ որ սահմանադրական դեր սահմանադրական դատարան հակասահմանադրական ճանաչեց կոնվենցիան, իրենց որպես թշնամի դիտում մարդիկ ու նաև ասաց, որ իրենք շարունակելու են հնարավոր բոլոր միջոցներով հասնել կոնվենցիայի վավերացմանը։ Ինչ գործընթաց է հիմա տեղի ունենում Բուլղարիայում, շարունակում են ինչ-որ քայլեր ձեռնարկել իրենք, թե ոչ, ու դուք ինչ եք անում։ Of course, they took steps. Իհարկե քայլեր ձեռնարկվեցին։ Many non-government organizations in Bulgaria are very active on the topic. Բուլղարական շատ հասարակական կազմակերպություններ այս թեմայի վերաբերյալ շատ ակտիվ դիրքորոշում ունեն։ But I think their political discourse is some kind of their political discourse is mistaken. Բայց կարծում եմ, որ իրենց քաղաքական դիսկուրսը մի քիչ սխալված է։ Because they don't explain, they accuse. Որովհետև նրանք իրենց դիրքորոշումը չեն բացատրում։ Many of these non-government organizations said to the people that didn't accept the Istanbul Convention, they are some kind of peasants, of conservatives, of people who don't understand European values. Շատ հասարակական կազմակերպություններ ժողովրդին ասում էին, որ նրանք ովքեր չեն ընդունում Ստամբուլյան կոնվենցիան, գեղացիներ են, հետամնացներ են, պահպանողականներ են, չեն ընդունում եվրոպական արժեքները։ It's not a foundation for debate. Սա բանավեճի հենք չէ։ So in Bulgaria now there is no debate. Ներկայումս Բուլղարիայում բանավեճ տեղի չի ունենում։ Because I read the sociological studies who said that 80% of the Bulgarian people don't accept the convention. Ես սոցիոլոգիական հարցումներն եմ կարդացել, համաձայն որի բուլղար ժողովրդի 80%-ը չի ընդունում Ստամբուլյան կոնվենցիան։ And it's very important for you to know one thing. Կարևոր է որ դուք մի բան իմանաք։ We are not people who want to beat their wives. Մենք են մարդիկ չեն, որ ցանկանում են իրենց կանանց ծեծել։ We have laws that prevent domestic violence. Մենք ունենք ընտանեկան բռնությունը կարգախարքելով օրենքներ։ 6 months ago we debated and accepted a new law against domestic violence. 6 ամիս առաջ մենք բանավիճեցինք եւ ընդունեցինք ընտանեկան բռնության մասին նոր օրենք։ So it became very clear that the Istanbul Convention, the goal of Istanbul Convention is not to prevent domestic violence. Դերական հայտ դարձավ, որ Ստամբուլյան կոնվենցիայի նպատակը ընտանեկան բռնության կանխարգելումը չէ, but to put gender ideology in schools.
այլ գենդերային գաղափարախոսության ներդրումը դրդոցներում։ And there is very interesting process in the Europe, if you look all the European countries, what they doing on that topic. Եվ եթե ուշադիր հետևեք, ապա Եվրոպայում շատ հետաքրքիր գործընթացներ են տեղի ունենում տվյալ թեմայի հետ կապված։ I'll give you an example. Օրինակ ձեզ բերեմ։ My colleague now lives in Sweden. Իմ գործընկերը հիմա ապրում է Շվեդիայում։ In third grade in schools, Երրորդ դասարան։ they make boys one day in a week Տղաներին շաբաթը մեկ օր go in schools in dress ստիպում են աղջկա հագուստով to դրդոցում։ know that, because they say it's something like how you say it in English, flexible sexuality, Անգլերեն հայերեն թարգմանացած sense ասում։ fluid sexuality. Ճկուն հեղեղուկ սեքսուալություն։ Do you think it's normal? Կարծում եք դա նորմալ է։ So we don't want this to happen in our schools. Մենք չենք անհանում, որ դա մեր դպրոցներում տեղի ունենա։ We are socialists. We are not against the gay people. Մենք սոցիալիստ ենք, մենք գեյերի դեմ չենք։ We are not against transgender people. Մենք տրանսգենդեր մարդկանց դեմ չենք։ But we think that we have the good laws that protect them. Մենք կարծում ենք մենք ունենք շատ լավ օրենքներ, որ And we պաշտպանում են don't նրանց։ need Istanbul Convention. Եվ մենք Ստամբուլյան կոնվենցիայի կարիքը չունենք։ This non-governmental organization now, they are trying to start over the debate. Այ հասարակական կազմակերպությունները փորձում են նորից քննարկական կազմակերպի խնդիր դասնել, But there is no room in Bulgarian society about that. բայց բուլղարական հասարակությունում դրա համար տեղ չկա։ Խնդրում, այլ հարցեր։ Այլ հարցեր ստացվում, Գումարի օրինակից հասկացանք, որ իրենց ցույցերը պայքարը ըստ էության հանգեցրել են նրան, որ խնդիրը հասել է արդեն Գերագույն դատարանի օրակարգ, այսինքն խնդիրը Գերագույն դատարանն է։ Մեզ մոտ իշխող ուժը հայտարարում է, որ մինչև Սահմանադրական դատարանը չքննի եւ եզրակացություն չտա կոնվենցիայի վերաբերյալ, այդ խորհրդարան չի հասնել։ Այսինքն այդ մի քայլը մեզ մոտ կարծես թե հաղթահարված է։ Հիմա դուք մեզ մոտ ինչպես է պայքարը պատկերացնում, այսինքն կա վստահություն, որ Սահմանադրական դատարանը այն հակասահմանադրական չճանաչի, թե դեպքում եք որ չի ճանաչի ու հետագան պետք է ինչ-որ համաժողովրդական պայքար սկսվի։ Տեսեք, համաժողովրդական պայքար ասելով ինչ եք հասկանում, դժվար է ասել, բայց կա պայքար, կա հասարակության մեջ պայքար եւ նույն իրավիճակն է մեր գնահատականները, ինչ որ կա եւ կա դրան, իսկ մեր հասարակության ճնշող մեծամասնությունը դեմ է, որ մեր մոտ ազգային արժեքների, ավանդական արժեքների դեմ որևէ կոնվենցիա ընդունի։ Մեր մոտ տարբերությունը Բուլղարիայի հետևյալն է, ինչքան ես հասկացա իրավական իմաստը, որպեսզի կոնվենցիան մտնի ազգային ժողովի քննարկման, նա սկզբից կառավարությունը այն պետք է ուղարկի Սահմանադրական դատարան։ Այսինքն դա մեր սահմանադրությամբ է կանխորոշված եւ Սահմանադրական դատարանը ինչ որոշում կընդունի, ես չգիտեմ, բայց միարժեք է, որ հանրության պայքարը իր ինքնության համար, հանրության պայքարը իր ընտանիքի ընկալման, այնպեսին ինչպես եղել է համար, հանրության պայքարը մեր երեխաների ապագայի համար, հանրության պայքարը ի վերջո հայ ինքնության ընդհանրական գաղափարի համար ազդելու է ցանկացած որոշման վրա, ազդելու է այդ թվում կառավարության որոշման վրա։ Հիմա ես իմ նախնական խոսքում ասացի, որ կառավարությունը փորձ է անում տարբեր օրենքներով Ստամբուլյան կոնվենցիայի թեզերը դնի շրջանառության մեջ կամ իրավական տեքստ տա դրան կամ իրավական կիրառում տա դրան։ Դա նույնպես պետք է հետամուտ լինեն այն ուժերը, որոնք դեմ են Ստամբուլյան կոնվենցիայի վավերացման, հետամուտ լինեն եւ առանձին իրավական ակտերի փոփոխության դեմ էլ պետք է հանրությունը իր ձայնը բարձրացնի, ինչպես քաղաքական համատեքստում, այնպես էլ քաղաքացիական։ Մեր մոտեցումը դա է եւ ես կարծում եմ բավականաչափ լուրջ դիմադրություն կա Հայաստանում Ստամբուլյան կոնվենցիայի վավերացման համար եւ դիմադրությունը հաղթարելը այդքան հեշտ չի։ Տեսեք, մենք քայլեր արել ենք մինչ այս, մենք ունեցել ենք մի հատ բոլոր սեղան, մոտավորապես կես տարի առաջ, մենք պարբերաբար երբ որ հարցը սրվում է, մեր դիրքորոշումները հայտնում ենք ինչպես մեր խորհրդի հայտարարություններով, որը կուսակցության դիրքորոշումն է,
հայտնում ենք նաև մեր հանրային դրսևորումներում, եւ սա նույնպես հենց այդ քայլերից մեկն է, որ մենք մեր գործընկեր բուլղարացի падգամավորին հրավիրել ենք Հայաստան եւ նրանք կիսվում են մեր հետ իրենց փորձով եւ կիսվում են նաև այն իմաստով, որ լինելով Եվրամիության երկիր հնարավոր է դարձել կանխել Ստամբուլյան կոնվենցիայի վավերացումը։ Եվ որպես շարունակություն այսօրվա մամլո ասուլիսի վաղը նաև հայտնենք ձեզ, մենք ունենալու ենք բոլոր սեղան, դա լինելու է առավոտյան ժամը 11-ին Անիգրանտ հյուրանոցում, լինելու է մեր հյուրը խոսնակներից մեկը, մյուս խոսնակը լինելու է մարդու իրավունքների առաջին պաշտպան Լարիսա Ալավերդյանը, եւ ես կարծում եմ դա մյուս միջոցառումն է կամ ինչպես դուք ասացիք քայլն է, որ մենք իրականացնում ենք հանրությանը ծանոթացնելու իրական վիճակի հետ եւ հանրությանը ներկայացնելու են վտանգները եւ ռիսկերը, որ առկա են Ստամբուլյան կոնվենցիայում։ Այլ հարցեր։ Այո, ես մեր հյուրին հարցնեմ ինքը ավելացնելու բան։ Do you have something to add? Yes, I have. Այո, ունեմ։ The discussion about Istanbul Convention is very important. Ստամբուլյան կոնվենցիայի մասին քննարկումները շատ կարևոր են։ You can let the government sneaky to accept it. Չեք կարող թույլ տալ, որպեսզի կառավարությունը զարտուղի ճանապարհներով դա ընդունի։ People should know what they are accepting. Մարդիկ պետք է իմանան, թե իրենք ինչ են ընդունում։ People should know it's not a present. It's a danger, it's a trap. Մարդիկ պետք է հասկանան, որ դա նվեր չէ, սա վտանգ է, սա ծուղակ է։ And when people realize that, Եվ երբ որ մարդիկ դա հասկանան, when everybody knows what was written in the Istanbul Convention, երբ որ մարդիկ հասկանան, թե ինչ է գրված Ստամբուլյան կոնվենցիայում, just then the discussion would be meaningful. միայն այս ժամանակ արդեն քննարկումը իմաստալից կդառնա։ So read the convention, Կարդացեք կոնվենցիան, debate it, բանավիճեք դրա մասին, don't accept it. μην ունենա։ Եվ եթե կարելի է երկու բառով ես ավելացնեմ, մենք շատ շնորհակալ ենք մեր հյուրին, Thank you. այս շատ հետաքրքիր ներկայացման համար, իրենց անցած ճանապարհի մասով եւ նորից հրավիրում ենք բոլորիդ լավ մեր հաղորդաշարին։ Շնորհակալություն։